Ես իշխանության զավթման կոչ չեմ արել։ Ես ասել եմ, ոչ էլ ասել եմ, որ ես ասել եմ, որ անհրաժեշտ է դա անել։ Դա կոչ չի, դա անհրաժեշտ է անել, հիմա էլ է անհրաժեշտ։ Միքայել arczepiskopos Աջապահյանի այս տարվա հունիսի 21-ին արված այս հայտարարությունն է հիմք հանդիսացել հանրային քրեական հետապնդում հարուցելու համար։ Այս մասին դատախազությունն այսօր է հաղորդագրություն տարածել կալանքի որոշման հրապարակումից 1 ժամ անց։ Ես ուժային կառույցներին ասել եմ, որ փրկեք այս երկիրը, այս խելագարից փրկեք, չեն փրկում։ 26 րոպեանոց հարցազրույցի 11-րդ րոպեին է Աջապահյանը հեղաշրջում բառն ասում։ Այս բառն է դատախազությանը հիշեցրել Սրբազանի անցյալ տարվա հարցազրույցը։ Մեղադրանքի կողմի պաշտոնական դիրքորոշումը նա է, որ առաջին հարցազրույցում ինքը ըստեյության հեղաշրջման իշխանություն զավթելու կոչ արել, իսկ իրենց նշած երկրորդ հրապարակումը որ կա հարցազրույցը, դա ընդամենը առաջինի վերահաստատումն է։ 2024-ին ռազմական հեղաշրջման մասին է խոսել arczepiskopos Աջապահյանը, բայց նույն դատախազությունը այդ ժամանակ որոշել է վարույթ չնախաձեռնել հանցակազմ չգտնելու հիմքով։ Այդ մասին դատախազության պատասխանն էր տարածել իրազեկ քաղաքացիների միավորումը։ Հիմա եթե 24-ը հանցագործություն է, իսկ ուր եք դուք, որտեղ եք քնած, որ չեք տեսնում, այդ ժամանակ ցուցում չունեիք, որպեսզի նման մոտեցում դրսևորեիք։ Իրավաբանությունից հեռու մանկական հնարք է անվանում դատախազության այսօրվա հայտարարությունը փաստաբան Երեմ Սարգսյանը, մեկնաբանելով այսպես. այն ժամանակ վարույթ չենք նախաձեռնել, հիմա նախաձեռնում ենք հիմնվելով հունիսի 21-ի հայտարարության վրա։ Այսինքն ուզում են ասել, որ մի անգամ հանցագործություն արեց, աշխատագեցինք, բանի տեղ չդրեցինք, երկրորդ անգամ նույն արարքը, երբ որ արդեն կրկնվեց, էլ չդիմացանք, որոշեցինք, որ նվաճատում քրեական հետապնդում հարուցենք։ Փաստաբանը բացատրում է, ստացվում է ցանկացած քաղաքացի, եթե կրկնի Աջապահյանի խոսքերը, ասի, որ երկրում հեղաշրջում անելու անհրաժեշտություն կա, ուրեմն պետք է քրեական հետապնդման ենթարկվի։ Հիմա եթե որևէ քաղաքացի տեսնում է, որ իր կարծիքով հանցագործություն են անում, ասում է, որ արդեն պետք է օրինակ այդ հանցագործությունը կանխի։ Կա այստեղ բռնազավթման կոչ։ Դատախազությունը հաղորդագրության մեջ նշում է, տեսանյութը հասանելի է դարձել հանրության լայն շրջանակների, դիտվել է ավելի քան 40,000 անգամ։ Էական չէ հայտարարությունը քանի մարդ է լսել, դատախազության տեքստը մեկնաբանում է փաստաբանը։ Եթե դա կոչ է սահմանադրական կարգը տապալելու, արդեն հանցանք է։ Ինչ կապ ունի, թե քանի հոգի են տեսվել, խոսքը գնում է կոչի մասին։ Կոչից հետո արարքը ավարտվեց, դրանից հետո մի հոգի տեսա, թե 150 հոգի տեսա, հանցագործության առումով բան չփոխվեց։ Փաստաբաններն արդեն չգիտեն պաշտպանությամբ զբաղվել, թե իրավաբանություն սովորեցնել, օրինակ դատավոր Մելքոնյանին, որ դատարանում կրկին դատվելու սկզբունքի մասին լսելիս դատել բառն է որսացել ու ասել, թե դեռ այդ փուլին չեն հասել։ Ես որ կրկին անգամ դատելու սկզբունքի մասին էինք ասում էր, բայց ես չեմ դատում իրեն։ Այսինքն իր իրավական մակարդակը սրանում էր կայանում, որ եթե բառը գրված է դատել, իր կարծիքով սա պետք է դատավճիռ կայացնել։ Ըստ Երեմ Սարգսյանի դատավորը գլխի չի ընկել, ինչի մասին են խոսում փաստաբանները։ Բացատրում է, կրկին դատվելու անթույլատրելիության սկզբունք գոյություն ունի, ըստ որի, եթե պետությունը հրաժարվել է անձի նկատմամբ քրեական հետապնդում հարուցել, այլևս չի կարող հետապնդում հարուցել նույն արարքի համար։ Շատ մանրամասն դատարանին փորձեցին բացատրենք, բայց նա այդպես էլ չհասկացա, որտեղ այդ ունակությունները, չգիտեմ, կամ ուներ, կամ չուզեցավ։ Կալանավորման որոշումը դեռ չեն ստացել փաստաբանները, ստանալուն պես կբողոքարկեն։ Ուժեղ է Աջապահյանը, շնորհակալ Աստծուն։ Ասաց, որ շնորհակալ է Աստծուն, որ եւս մեկ նման փորձություն իրեն տվեց։ Լիլիթ Խալաթյան, Արմեն Ապրեսյան, Հայլուր։